վերջին սանկցիաները մեծ մտավախություն առաջացնում նաև, որ գնաճային սպիրալը կարող է շարունակվի։ Այս տարվա հունվար-փետրվար ամիսներին Հայաստանում գնաճը արդեն կազմել է 6-8%։ Առավել մտահոգիչ է սննդամթերքի գնաճը, պաշտոնական տվյալների համաձայն 11.8%։ Ապրանքներից զգալի զանգվածը ներգրվում է Ռուսաստանից և Ուկրաինայից, այդ հաց հատիկը, չգիտեմ, պեսոկ, ձետ և այլն, բայց ամեն դեպքում այն պանիկան, որ ասարակության մեջ, դա միանշանակ աբսուրդ է։ Դա շուկայի կարգավորման թերացումն է, որովհետև մենք տեսանք, որ շատ խանութներ օգտվելով այս խուճապային տրամադրություններից անհասկանալիորեն սկսեցին գները բարձրացնել։ Կառավարությունը համապատասխան մարմինները պետք է վերահսկեն այդ արտադրողներին և վաճառողների վարքագիծը։ Քաղաքացիները կորցրել են հաշվարկը, թե այս օրերին որ ապրանքը ինչքան է թանկացել, բայց անհանգստացած են, աշխատավարձն արդեն չի բավականացնում։ Շաքարավազը, օրինակ, հացը, ինչու՞ չէ նաև ծխախոտն էլ է թանկացել։ Նաև թանկացել են շորերը, հագուստները։ Թանկացումները հատիկային, ընդեղային և ձավարային։ Ձեր աշխատավարձը բավականացնում է։ Ճիշտ ասած չէ, չի բավականացնում, և ընդհանրապես մեր երկրում ինչպես կարող է աշխատավարձը բավականացնել։ Թանկացումներն իրենց գրպանի վրա զգում են նաև բարձր աշխատավարձ ստացող պաշտոնյաները։ Իմ ընտանիքի վրա այդ գնաճի փոփոխությունը զգացվեց, որտեղ բոլորս էլ այն կոպիտ ասած մեր բարբարով մի տնից չենք, մի ալից ենք։ Իհարկե զգում եմ, բայց քաղաքացի եմ, ես եմ գնում, ես էլ 4 երեխա ունեմ, ես էլ եմ այդ երեխեքին պահելու խնդիրների առաջ կանգնում։ Ճիշտ է, ես այնքան զբաղված եմ, ես համարյա առևտուր չեմ անում տան համար, իմ վրա չեմ զգում, բայց ես իմ վրա զգում եմ ամբողջ ազգի զգալը, և դա իսկապես ծանր է։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանը կանխատեսում է, որ 2022 թվականին ռուսական շուկայում բարձրանալու են տարբեր պարենային ապրանքատեսակների գները, ինչը նորից իր ազդեցությունն է թողնելու Հայաստանի վրա։ Մենք այս տարի ունենալու ենք պարենի դեպքում վստահաբար երկնիշ գնաճ, ցավոք պետք է արձանագրեմ, որ հիմա մենք բավականին անպատրաստ ենք և մեծ կախվածություն ունենք Ռուսաստանից։ ԵԱՏՄ-ի որոշում կլինի, որով մի շարք ապրանքատեսակների մաքսատուրքը կզրոյացվի, որպեսզի մենք էլ մեր կողմից, մեր ունեցած գործիքակազմը օգնենք ցած բերել գները այնտեղ, որտեղ որ դրա անհրաժեշտությունը խիստ զգացվում է։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հավելում է, որ ձեռնարկվելու են մի շարք այլ միջոցառումներ գնաճը մեղմելու համար։ Փորձում ենք մշակող արդյունաբերության, այդ թվում նաև ուտելիք մշակող հասնել արդյունաբերության ձեռնարկություններին, օգնել թարմացնել իրենց հոսքագծերը, իրենց սարքավորումները, որպեսզի կարողանան ավելի շատ և ավելի էժան արտադրել։ Մրցակցության պետական հանձնաժողովից հայտնեցին, որ թանկացումների վերաբերյալ այժմ կատարում են ուսումնասիրություններ և արդյունքները կհրապարակեն ավարտից հետո, բայց արդեն պարզ է, որ որոշ սուպերմարկետներում 1 կիլոգրամ շաքարավազը թանկացել է մոտ 12, իսկ արաքը մոտ 9%-ով։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+